բայր բոլորին։ Այսօր մենք անցնելու ենք նույն թեմա, որը կրկին շատ հեշտ է, համանման է մեր անցած թեմային, ամբողջ ուսուցիչով աշխարհի հատկությունները։ Կրկին ունենք շատ հեշտ թեմա, կան շատ խնդիրներ, բայց այդ բոլոր խնդիրները մեկ տեսակետում կլուծենք, այսինքն բոլորը չենք լուծի, որովհետև խնդիրների 80%-ը իրար նման են և շատ հեշտ են, ու լուծելու կարիք է չկա։ Օրինակ սկսենք առաջին 137-րդ խնդրից, ներկայացրեք ամբողջ ուսուցիչով աշխարհի տեսքով։ Այսպիսի խնդիր կար նաև նախորդ դասում, որ լուծենք, բայց եկեք անենք այս վարձությունը, չգիտեմ, օրինակ ունենք A-ի մինուս 3 անգամ B-ի մինուս 3, սա 130-ի ան է, եկեք գրեմ, A-ի մինուս 3 անգամ B-ի մինուս 3, ինչ կարող ենք գրել, կարող ենք ուղղակի գրել փակագծի մեջ AB անգամ B բարձրացրած մինուս 3, վերջ, ներկայացրեցինք ամբողջ ուսուցիչով աշխարհի տեսքով։ Սա ունի նաև B, լավ, եկեք փնել լծենք, ընդամենը 2 վարելություն է, 7-ի 2 անգամ 2-ի մինուս 3 անգամ 7, B 7-ի 2 անգամ 2-ի մինուս 3 անգամ 7, դե 7-ի 2 անգամ 7, 7-ի 3, այսինքն 7-ի 3 անգամ 2-ի մինուս 3, հիմա չեն կարող ինչ-որ բան անել, բայց 2-ի մինուս 3-ը 1/3-ի 3-ն է, այս սա է, սա հավասար է 7-ի 3 անգամ 1/3-ի 3, հիմա կարող ենք գրել, սա էլ հավասար է փակագծի մեջ, այստեղ 3-ը կարևոր չէ, միևնույնն է, եթե նույնիս 1-ին էլ վերաբերվի, հիմա տեսեք, այստեղ գրենք 7 անգամ 1/3 վարձրացրած 3, այստեղ միևնույնն է, 1-ի 3-ը 1-ն է, ոչինչ չի փոխվելու, դա նկատում է, հա, բնը ներկայացրեցինք, այսպիսի վարձություն արել ենք անցած տեսանյութում, դրա համար ասում եմ, որ սրանք հեշտ խնդիրներ են, հիմա եկեք անցնենք և տեսնենք, թե ինչ խնդիր է 131-ը, արդարադիտությունը ներկայացրեք աստիճանների արդարադրյալի տեսքով, դե սա շատ հեշտ խնդիր է, լուծելու կարիք էլ չկա, ուղղակի հիմա մի հատ ձեզ համար ասեմ, օրինակ ունենք 131-ի ան, A-ի 2, B-ի մինուս 5, բարձրացրած 3, այս արդարադիտությունը ներկայացրեք աստիճանների արդարադրյալի տեսքով, բազմապատկում ենք, այ 6 անգամ B-ի մինուս 15, վերջ, այսքան հեշտ խնդիր էր սա, սա 131-ի ան էր, եկեք նայենք 132-ը, ապացուցեք, որ եթե ան հավասար չէ 0, իսկ M-ն կան ամբողջ թվեր են, ապա, և 3 շատ պարզ բան է տրված, օրինակ, մեզ ասում է, որ ան հավասար չէ 0, M-ն կան ամբողջ թվեր են, պետք է ապացուցել, որ հիմա օրինակի համար տեսեք ինչքան հեշտ բան է սա, այստեղ նույնիսկ ապացուցելու բան էլ չկա, այս 3 թե այս 3 ABC-ին, ABC-ն բարձրացնում ենք N-ով, ստանում ենք A-ն անգամ B-ն անգամ C-ն, այստեղ ապացուցել կարող եք ուղղակի օրինակով ապացուցել, դասում էր այդպես ասվում, ուղղակի թվեր եք դնում և տես, այսպես տարերի փոխարեն դնում եք թվեր և տես, սկզբից հաշվում եք սա, իսկ հետո արդեն սա, չնայած սա այս երկուսը բնական է, որ նույն բանն են, ուղղակի բացված են փակագծը, փակագծից դուրսը բազմապատկված են փակագծից ներսի հետ, այսինքն բարձրացրած աշխարհը, ապացուցելու ոչինչ չկա այստեղ, կարող եք թվեր դնել, չգիտեմ, օրինակ A-ի փոխարեն 5, B-ի փոխարեն 6, C-ի փոխարեն 7, այնին էլ ինչ-որ արժեք տաք ու համոզվեք, որ սա ճիշտ է, այստեղ ինչ-որ կարիք էլ չկա, հիմա եկեք սա մաքրեմ, տեսնեմ, թե ինչ խնդիրներ են մեզ սպասում, 33-ից 137-ը լուծելու կարիք չկա, կրկին նույն պահանջին, օրինակ չգիտեմ, կա 2-ի 5 անգամ 2-ի 8, պետք է գրել 2-ի 13,
հեշտ խնդիրներ են, այսինքն բազմապատկելու ցուցիչները գումարվում են, բաժանվելու ցուցիչները հանում են։ Օրինակ հիմա 138-ը եկեք, նայենք, համեմատեք ու տրված են ինչ-որ թվեր։ Օրինակ 2-ի 4 և 4-ի 2։ Չնայած սրանք փոքր թվեր են, կարելի է նաև հաշվել, բայց հնարավոր է մենք ունենանք մեծ թվեր, և մեծ թվերի դեպքում բնական է, որ մենք չենք հաշվելու, մեծ թվերի դեպքում չենք էլ կարող հաշվել։ Հիմա եկեք ուրիշ եղանակով լուծենք, այսինքն ոչ թե ուղղակի հաշվենք, այլ այսպիսի մի գործողություն կատարենք, օրինակի համար այստեղ գրենք 2-ի 2, բարձրացրած 2, հիմա եթե ունենայինք մեծ թվեր, այստեղ կարող ենք գրել, չգիտեմ, բարձրացրած 16, բայց այնպես, որ երկրորդում էլ կարողանանք այսպես 16 բարձրացնել, այստեղ էլ հիմա կարող ենք ուղղակի գրել 4-ի 1, կրկին բարձրացրած 2, այստեղ կարևոր այն է, որ այս փակագծից դուրս գտնվող ցուցիչները լինեն նույնը, ընդհանուր ցուցիչի պետք է վեր այստեղ ստացված, հիմա պետք է հասկանալ, թե որն է մեծ, 2-ի 4-ը, նախ եկեք մի հատ հաշվենք մեզ համար, 2-ի 4-ը 16 է, 4-ի 2-ը ևս 16 է, հիմա այս եղանակով մենք ինչ ենք ստանում, ստանում ենք ավելի փոքր թվեր, 2-ի 2, 4-ի 1, 2-ի 2-ը 4-ի 2-ն է, 4-ի 1-ը կրկին 4-ի 2-ն է, 4-ի 2-ը հավասար է 4-ի 2, հիմա ինչի համար ենք այսպես կատարում, հիմա եթե մենք այստեղ 2-ի փոխարեն, չգիտեմ, ունենանք 128, բնական է մենք չենք կարող հաշվել այս վերևում 128-ը, բայց այստեղ կարող ենք ասել, որ առանց հաշվելու, որ 4-ի 128-ը հավասար է 4-ի 128-ի, այսպես կարող ենք համեմատել շատ այս ձևով, սա 137-րդ խնդիրներ, հետո կրկին գալիս են հեշտ խնդիրներ, 139-ը, 140-ը, 141-ը, հետո այսպիսի խնդիրներ են գալիս, մի եղանակով ներկայացրեք երկու արտադրիչների տեսքով, օրինակ ունենք 7-ի 10, կարող ենք գրել 7-ի 7 անգամ 7-ի 3, 7-ի 9 անգամ 7, մի խոսքով այսքան հեշտ խնդիրներ են, այնտեղ նաև կա աստղանիշի փոխարեն տեղադրեք, այնպես որ դա ճիշտ լինի, չգիտեմ, օրինակ 3-ի 8 անգամ աստղանիշ հավասար է 3-ի 10, բնական է աստղանիշի փոխարեն 3-ի 2, այսինքն մնացած խնդիրների նման խնդիրներ ես լուծել եմ անցած տեսանյութում, բացի անցած տեսանյութում լուծելուց, այստեղ կան շատ հեշտ խնդիրներ, որոնք կարիք չկա լուծելու, այդ իսկ պատճառով մենք այսքանով ավարտենք այսօրվա տեսանյութը, հաջորդ տեսանյութին կանցնենք նոր դաս, տեսնենք արդյոք նոր դասը հեշտ թեմա է, թե արդեն բարդ թեմա երկրորդ ունենք, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։